Բարև բոլորին, այսօր հունիսի 6-ն է, օրը 5-7-ի։ Սկսված գիշերվանից 03:56 րոպեից մինչև ժամը 16:40 րոպե կլինի լուսնային 29-րդ օրը։ Սկսված 16:40 րոպեից մինչև հունիսի 7-ը առավոտյան ժամը 04:41 րոպե կլինի լուսնային 1-ին օրը։ 29-րդ լուսնային օրվա գույներն են՝ մանուշակագույնը և կանաչը։ Օրվա քարերն են՝ օպալը և ադուլարիան։ Օրվա կարգախոսը՝ վստահեք, բայց ստուգեք։ Օրվա խորհրդանիշը դա 8 հոտնուկն է։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովից սկսելու համար։ Կարող վելուծել սխալները և անդրադառնալ դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տարապում են մելամաղձոտությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել նաև մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Նաև ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավելագույն զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագիր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ և նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այս օրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Այսօր ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ խրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Այսօր նաև տրավմատիկ օր է։ Վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք։ Բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն այսօր անել։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերեք ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ սանրված քանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից և նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի հոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար են և տհաճ։ Այսօր նաև կարմայի հանձման օր է, եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք այսօր ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Նաև այսօր անցանկալի է բույսերի հետ աշխատել։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Հավելյալ քարերն են օբսիդիան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը և օձը։
Եվ այգեգործության համար նաև զգուշ եղեք ցողունների, տերևների եւ արմատների հետ աշխատելիս։ Լուսնային առաջին օրվա գույնեն են՝ նարնջագույնը եւ դեղինը։ Օրվա քարերն են՝ ադամանդը եւ դեմանտոիդը։ Եվ օրվա կարգախոսը ցանկացած բիզնեսի հիմքը դա նախապատրաստումն է։ Օրվա խորհրդանիշը դա երրորդ աչքն է եւ լամպը։ Առաջին լուսնային օրը ամբողջ լուսնային ամսվա շատ կարևոր ժամանակաշրջան է։ Այս օրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա, թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից էլ կախված է մեր բոլոր գործերի հաջողությունը։ Մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը դուք կարող եք հանգստանալ և երազել կոնկրետ ապագայի մասին։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծագեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ եւ սադրանքներ։ Առաջին լուսնային օրը ավելի լավ է տանը մնաք, գիրք կարդաք, հանգիստ երաժշտություն լսեք, իսկ գործողություններում եւ զգացմունքներում պետք է զգուշ լինեք։ Հանդուրժող եւ ուշադիր լինեք ձեր եւ ուրիշների նկատմամբ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր։ Բայց եթե ձեզ անհրաժեշտ է որևէ դիմում կամ միջնորդություն ներկայացնել, ապա դրա համար իդեալական է առաջին լուսնային օրը։ Այսօր փաստաթղթերը ներկայացնողը անպայման կունենա հաջողություն եւ դրական արդյունքներ։ Խորհուրդ չի տրվում ստորագրել կարևոր փաստաթղթեր, փոխանակել արժույթը, վերցնել եւ մարել պարտքերը։ Ավելի լավ է հետաձգել բանակցություններն ու կարևոր որոշումները։ Բացասական ազդեցություն կունենա նաեւ նոր ձեռնարկության գրանցումը եւ նոր բիզնեսի բացումը։ Ովքեր սիրում են ծեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը լցնում եք ջուրը բաժակի մեջ եւ թողնում եք պատուանի վրա մինչեւ լիալուսին։ Լիալուսնի ժամանակ լվանում եք ձեր երեսը այդ ջրով եւ ասում եք ձեր երազանքի մասին։ Առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն եւ ասել. «Աստված օրհնի ինձ եւս յուրաքանչյուր հարստության եւ երջանիկ կյանքի համար»։ Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով, այժմ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Հողը հետո թափում եք իհարկե։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք, եւ անձնական կյանքը եւ ֆինանսականը։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա եք նստացնում։ Առաջին լուսնային օրը ավելի լավ կլինի թոշակի անցնել եւ միայն խորհուրդ է տրվում պլանավորել ձեր անձնական կյանքը։ Եթե ժամադրություն ունեք ձեր ընտրյալի հետ, ապա այն անցկացրեք մենության մեջ, օրինակ հանգիստ գեղեցիկ սրճարանում, եւ որ ամենակարևորն է, խուսափեք աղմկոտ ու մարդաշատ վայրերից։ Այսօր սիրահարները կարող են բանաստեղծ դառնալ, որևէ բաներ կարող են գրել ձեզ։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լուսինն ունի կանացի էներգիա։ Առաջին լուսնային օրը համարվում է լավագույն ժամանակը նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել մենակությունից։ Դուք պետք է հստակ սահմանեք ինքներդ ձեզ եւ պատկերացնեք այն մարդուն, ում հետ կցանկանայիք միասին լինել ձեր մնացած կյանքի ընթացքում։ Դուք պետք է անկեղծորեն հավատաք, որ կգտնեք իսկական սեր։ Լուսինը կօգնի ձեզ ձեր երազանքներում եւ ցանկություններում։ Լվացքն ու կիմակրումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու եւ սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Առաջին լուսնային օրը օգտակար է սպորտով զբաղվել, նոր վարժություններ սովորել եւ բարելավել կազմվածքը։ Պետք է նայել, թե կենթանակերպի որ նշանն է, նշանում է լուսինը գտնվում, եթե այն գտնվում է այճեղ ջուրում կամ ջրհոսում, ապա օրը հարմար չէ մաս կտրելու եւ տարբեր կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Եվ իհարկե, չի թույլատրվում լուսնային առաջին օրը մազերը կտրել։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա, մինչև լուսնային ամսվա ավարտը։ Առաջին լուսնային օրերը վտանգավոր են մարդու հոգեկանի համար, չպետք է գերաշխատեք։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում
ուղեղային արյունազեղումն էր, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անել նան ցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություններ։ Լուսնային առաջին օրը հատկապես խոցելի են գլխի հատվածը և ուղեղը։ Դրա համար պետք չէ չարաշահել ալկոհոլը կամ կծու կամ նաև տաք սնունդը։ Ով հղիացել է լուսնային առաջին օրը, ապա նա կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ։ Նրան վիճակված է ունենալու պայծառ ու երկար կյանք։ Առաջին լուսնային օրը հղիացած մարդը կարող է դառնալ քահանա, լավ բժիշկ կամ դաստիարակ։ Այսօր ծնվում են մարդիկ, ովքեր կարող են սխրագործություն իրականացնել և հերոսանալ, բայց դա միշտ չէ, որ տեղի է ունենում։ Բայց առաջին լուսնային օրը ծնված մարդու առաջնեկը կյանքում բախտավոր կլինի, իսկ ծնված երկրորդ երեխան ուժեղ կմեծանա և լավ առողջություն կունենա։ Քիչ հավանական է, որ նա հարուստ մարդ կդառնա, սակայն նա նույնպես ստիպված չի լինի ապրել աղքատության մեջ։ Ով աջ կողմում նորալուսին է տեսնում, պետք է գոնե մի կոպեկ ցույց տա։ Երբեք նրա գումարը չի վերջանա։ Այգի գործություն։ Լորենու ծաղիկները հավաքվում են առաջին լուսնային օրը, արևոտ օրը, կեսօրին, իսկ պնդուկը և ընկույզը առաջին լուսնային օրը մայրամուտին։ Եվ իհարկե, նվազագույնի հասցրեք բույսերի հետ աշխատանքը։ Սկսեք ավելի շատ մաքրումը։ Ինչ պետք է անել այս լուսնային օրը և ինչ կարող եք անել։ Շփում ընտանիքի ընկերների հետ և նաև նեղ շրջանակների, ինչ-որ մարդկանց հետ։ Ապագայի գործեր պլանավորեք, կենցաղային սովորական պարտականություններ և նաև կարողական հանգստանալ ինչ-որ հարցերի շուրջ։ Ինչից պետք է խուսափել։ Շփում մեծ թվով մարդկանց հետ, ակտիվ ֆիզիկական գործողությունից, խոշոր գնումներից և ներդրումներից, վարկավորումից և ֆինանսական հարցերով զբաղվումներից, նաև աղմկոտ միջոցառումների հաճախումից, բարդ և պատասխանատու նախագծերի սկզբից։ Օրը 5 շաբթի է, Յուպիտերի օրն է։ 5 շաբթին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այս օրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5 շաբթի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։